Ժողովուրդ, բարևիտ, ի՞նչ կենեք, քաթոլիկը կանդեք, օ, շատ լավ գենեք, ես հենց չի եմ սկսի, զգացել եք, ինչ կան բան է փոխվել, առաջոր քաթոլիկը ցանենք, հեյ, եկա պատմություններ, հա դարակտոր չկա, հա քաթոլիկ սեմ չկա, հա չենք կարնա մարտարին օր տանենք, քաթոլիկը ցանենք, հիմի արդեն, այս կտպանաս փագես, քաթոլիկը ցանած է, եթե կսկսենք քաթոլիկ մշակելը, մագալները կառնենք, ջատվիսկ տանենք, շիտնակ արդը, քաթոլիկը խոչենք զանգի, խոչենք զանգի, հողը կփխրեցնենք, որ քաթոլիկը լավ աջիր, եթե կսկսենք կանանչ քախանենելը, ձերքով, իդ կան կանանչը փետրդեինք Եթե բուկը քաշենք ձերքով, ու այդ ամեն ինչը տևերգը, մոտ 10-15 օր, եթե իհարկե ոչ ավել, ու այդ ամեն ինչը այնքան արագ կնենք որ, հանկարծ, յա, մեր հարևանը մեզ դեմ չբերձի, ու հիմա այդ ամենը մեր փոխարենք են է, տրակտորը, մենք դաժե խաբարա չենք որ մենք արդը քարթոլ ենք ցանել, մենք նակիշենք որ, հա, քարթոլին բախտ եկավ երտան քարթոլը կանդենք, ու յաման եթե քո քարթոլ կանդոց այն ժամանակները այնքան դժվար էր, որովհետև մենք նա քո ընտանիքով պետք է կանդեիր, լասված չնե մեկի մսերդ ար քարթոլս կանդե թեզեն բերձին, յա, պարո, վեկա, ես իմ քարթոլս թողած ու քարթոլը դի կամ օգնեմ էլի, հլա հայմի, մեկը մեկին ո չեր չենտա, դաժե տանը տիրոջը կսեն որ թեզեմ հլա քարթոլը կանդե ես ուրիշի դի երտամ, այդ վիճակն է, որովհետև խոսում ենք մանի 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 մանի, դեպամա կար փոխվել է Քարթոլ քանդերուն ժամանակ այս կանդիկը հերախոսուն էինք մուզիկագը միացնենք մեկը մեկին կսեին հե հլա անջատե գալողները սաբաբ էսի ի՞նչ մուզիկա միացուցել ես հլա հայմի ոչ ճատին անունները ճատերեն կգախին կսկսեն քարթոլ հավաքելը հա դնաշին էդ որ դերը մեշակում քարթոլ արեք այնտեղ դարեցիք այդիկ պիլա փոխվել հասկնակը ի՞նչ եմ ուզում ասել ժողովուրդ ջան որ առաջվա ու հնդիկվա մեջ շատ գործողություններ կան որ փոխվել են ասեք որ ճիշտ եմ էլի Հա, ես ագնոս ներսա դրել էի, որ շատ սիմպատիչն է Երևանի գրավիչ։